Այնքան կարևոր է ձեր համար, որ Սուրբ Հոգին գա, գրած է Հիսուսը ասեց՝ ես կաղաչեմ Հորը, որ ձեզ Սուրբ Հոգի տա։ Այդքան կարևոր է, սիրելի, Սուրբ Հոգին քո կյանքում։ Տիրոջ Հոգին, որ գալի ու բնակվում է քո մեջ։ Եւ գնալուց առաջ արդեն խաչվե հարություն էր առել, աշակերտների հետ զրուցում էր, վերջի զրույցի ժամանակ գիտեք ինչ է ասում։ Դա գրած է Գործ Առաքելոց առաջի գլխի 5-րդ խոսքում, որովհետև Հովհաննեսը ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք ոչ շատ օրեր սրանից հետո։ Ասեց աշակերտներին ու գնաց։ Անցավ 10 օր, Սուրբ Հոգին իջավ։ Սուրբ Հոգին իջավ ու աշակերտներին մկրտեց։ Բոլորը սկսեցին օտար լեզուներով խոսալ, մենք դրա մասին կխոսենք մի քիչ հետո։ Բայց հարց է առաջանում, ո՞րն էր նպատակը, ինչի եկավ Սուրբ Հոգին։ Գիտեք, այնքան կարևոր ու այնքան շատ, այնքան բազմաբնույթ գործ ունի այս կյանքում անելու Սուրբ Հոգին։ Մի հատ չի նպատակը, 5 հատ չի, 10 հատ չի,